հեղափոխությունից հետո դիմադրության բաստիոններ են հայտարարվել դատարևական համակարգի կառույցները եւ նույնթուպ միջև Սամարգան դատարան, այսինքն խնդիրները պետք է լուծվեն, առաջին этаպը լուծվել են բազմաթիվ քաղաքական խնդիրներ, հասարակությունը ըստ էության մասնակից եղել այդ բարեփոխումների ամբողջ ծավալով, ներգրավվածության իրենց չափով եւ հիմա կարծում եմ, որ 2020-ը պետք է լուծի նաեւ դատարևական համակարգի առողջացման խնդիրը։ Պարոն Քոչարյան, ինչ է կատարվում դատավարության փուլում ունենք համանդրական կարգատապալելու մեջ մեղադրվող երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով դատավարությունը, որն ուղղակիորեն առնչվում է նաև մարտի 1-ին, ունենք դուժողի նկատմամբ ճնշումներ մարտի 1-ի գործով, ունենք իրականությունը խեղող ինֆորմացիոն հոսք, որտեղից է այս ամենը գալիս ըստ ես։ Պաշտպանական կողմը Ռոբերտ Քոչարյանի ունի մշակած իր տակտիկական քայլերը, որը պարզ արդեն կարող ենք հայտարել, որ իրենք խնդիր են դրել դատականությունը չսկսել, այսինքն տարբեր ձևաչափերով, տարբեր միջնորդություններով, իսկ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմում ներգրաված են բազմաթիվ հաստաբաններ, եւ նրանք առավոտից իրիկուն մտածում են միջնորդությունների այն շղթան, որը որ անընդհատ պետք է հեռու պահի դատականության փուլից, բում պրոցեսը եւ վերջերս էլ, կարծեմ դատապաշտպաններից, հաստաբաններից մեկը, անկեղծորեն կարծեմ Օրբելյանը շեշտեց, որ գիտեք ինչ, քրեական գործում այնքան վկայություններ կան, 800 վկայություն կա, այդքանը որ լսենք, դեպի, չգիտեմ, 5 տարի, 6 տարի, այսինքն ինքը անկեղծացավ եւ ցուցադրեց, որ իրենց նպատակը չի դատականությունը սկսել եւ սկսել այդ պրոցեսը, որպեսզի հասարակությունը իմանա վերջնաշով Ռոբերտ Քոչարյանը ինչու է մեղադրվում, երբ որ իրենք հայտարարում են, որ այս գործը օդ է, փուչ է, ջուր է, ինչպեսի ածականներ ասես դրեցին, բայց չհասցեցին այդ 800 վկայությունները ընդհանրապես դատարկ թղթեր են, թե այնտեղ կային վկայություններ այն պրոցեսի կամ այն մեղադրանքի ծավալի շրջանակում, որը ներկայացված է դատարանին, որպեսզի դա հասանելի լինի նաև մեր հասարակությանը, որպեսզի հասկանանք մարտի 1-ին վերջնաշխով ովքեր են մեղավոր, որ տեղի ունեցան քաղաքական գործընթացների արդյունքում, նաև այնպեսի ապօրինի անօրեն որոշումներ, որոնց արդյունքում մեր քաղաքացիների առնվազն 10 զոհ ունեցանք։ Պարոն Քոչարյան, հասարակության մի մասը դժգոհում է, որ հանիրավի բռնեցին, տարան, փակեցին, մյուս պահն էլ մասը դժգոհում է, թե ինչու շտապ չեք պատժում բոլոր հանցագործներին, որոնց անուն առ անուն ինքը գիտի։ Ինչու է ձգձգվում։ Ասեմ, իհարկե հասարակության դժգոհությունները արդարացի են, որտեղ հասարակությունը ուզում է նաև դատաիրավական համակարգի արագ բարեփոխումները տեսնի, որ ինքներդ էլ տեսնում եք, որ ինչպիսի դիմադրությանը արժանանում, այսինքն փոփոխությունների արդյունքում ձևավորած քաղաքական իշխանությունը այդ խնդիրը լուծելու ճանապարհին։ Բնականաբար այդ դիմադրությունը երկար չի կարող տևել, որովհետև առանց դատաիրավական համակարգի բարեփոխումների հնարավոր չի, որպեսզի մեր երկիրը գնա դեպի զարգացում, որովհետև անթատ առնչվում ենք նմանատիպ խնդիրների, որտեղ 20 տարի դատաիրավական համակարգը սպասարկել է լրիվ այլ քաղաքական պատվեր, եւ այսօր, երբ որ քաղաքական պատվերը այդ համակարգի վրայից հանված է, նրանք սկզբից մտածում էին, թե իներցիայով ովքեր պետք է իրենց արշավ խնդիր դնեն, բայց պարզվում է, որ խնդիր դնելուց բացի, երբ որ հիմա մեղադրանքը ներկայացվում նախկին իշխանությունների բազմաթիվ թե կոռուպցիայի շրջանակներում, թե դրանից դուրս, թե մարտի 1-ով, թե հետագայում նաև հիմա պարզվում է սկսվի 27-ի հնության գործընթաց, ուզում ասեմ, որ այդ ամենը բերելու է դիմադրության, որովհետև այդտեղ ներգրաված մեր այդ համակարգում ներգրաված շատ-շատերը այնուամենայնիվ անցել են այդ համակարգ հովանավորչության տարբեր ձևաչափերով, եւ նրանք էսպես թե այնպես ունեն ախվացու նախկին իշխանության բազմաթիվ պաշտոնյաների նախկին տեղ։ Եվ հավանաբար հենց դա է տարակուսանքի առիթ տալիս հասարակությանը, առայն թե ինչպես է ստացվում, որ մարտի 1-ի գործով առանցքային վկաները մեկ էլ հանկարծ լքում են պետությունը եւ այդուհետ հայտարարվում է հետախուզում։ Ասեմ ձեզ, դա նույնպես մտահոգիչ է, բայց այդտեղ մենք ունենք նաեւ օրենսդրական բացեր, որը կարծում եմ մեր հենց 2020 թվականին սեկտի հետ բաց, փակ, որոշումներ կայացնելը, վերահսկելը, դրանք պետք է լուծվեն օրենքով սահմանված կարգով, եւ վերջինը Ուզունյանի հենց սահմանը լքելը խոսում է դրա մասին, երբ որ նա ոնցորթ է որևէ ձև չէր կարող լքեր սահմանը, որովհետեւ կար քրեական գործ կոռուպցիային,
առնչվող կաշարքի վերաբերյալ եւ սահմանին, նույնիսկ երբ որ սեկտը փակջեր այդ հարցով, երբ որ պետք էր թույլտվություն բարձագույն դատական խորհրդի կողմից, երբ որ այդ թույլտվությունն էլ ուշացել էր ինչ-ինչ պատճառներով, հիմնադրական քննություն է գնում, ինչքան գիտեմ։ Այնուամենայնիվ նույն Ուզունյանի մոտ հայտնաբերվել էր փամփուշտ, որը ոստիկանությունը պետք է ունենար հնարավորություն դա ճշտել, այդ ինչ փամփուշտ էր։ Վերջնաշով դա սպառազինություն է եւ նա պետք է փորձաքննություն անցներ։ Մարտական փամփուշտեր, դատարկ փամփուշտեր, ինչ էր իրենից ներկայացնում։ Եվ այդ ժամանակաընթացքում պետք էր նաև, ուրեմն, խնդիրների լուծման բանալիները գտնվել, որը չի գտնվել։ Ես գիտեմ, որ այդպես ինֆորմացիա կա, որ այնուամենայնիվ ծառայական քննությունը նշանակված է եւ հատուկ հնչական ծառայությունը այս անփութության դրսևորումը պետք է կարողանա գտնել, այսինքն ես կարծում եմ, որ Ուզունյանի պարագայում անձամբ ես մի քիչ անփութությունը իմ համար ընդունելի չի, որտեղ Ուզունյանը սովորական դատավոր չի եղել, նա եղել է 27-ի գործի դատավոր, մի դատավոր, որի որոշման արդյունքում առնվազն 130 շատ կարևոր վկաներ դատականության ընթացքում չներգրավվեցին այդ process-ի մեջ։ Եվ վերջինը գալիս է հաստատելու վարչապետ Փաշինյանի այն պնդումը, որ պետական ապարատը դիմադրում է հեղափոխության։ Վարչապետ Փաշինյանը, երբ որ այդ հայտարարությունը արեց, նշանակում է ինքը գործադիր մարմնի տարբեր, ենթադրում եմ, ուժային թևերի կողմից զգացել է որոշակի կամ անտարբերություն կամ դիմադրություն, որը վարչապետը հայտարարեց, որ պետք է հաղթահարվի, որովհետև առանց դրա հաղթահարելու մենք շատ առաջ չենք գնալու, մենք ունենալու ենք այսպիսի անթատ պրոբլեմներ, շատ կարևոր վկաներ կամ ինչ-ինչ ճանապարհով լքելու են Հայաստանը, հետագայում մենք մեծ ջանքեր ենք գործադրելու, որպեսզի նրանց հետ բերենք Հայաստան, եւ եթե հիշում ենք իմ ազգային ժողովի հայտարարություններից մեկի ժամանակ ես կոչով դիմեցի բոլոր փախասներին, որ եկեք Հայաստան, որովհետև ամենաապահով վայրը բոլոր հայերի համար, նույնիսկ այդպիսի կարգավիճակ ունեցող, դա Հայաստանի Հանրապետությունն է, եւ շատ թափանցիկ էր իմ ակնարկը, որովհետև դրսում իրենք մեկը լինելու են շատ անպաշտպան, որովհետև տարբեր շահերի բախումներ կան իրենց դրսում գտնվելու արդյունքում, նրանք պետք է գան Հայաստան եւ ներկայանան նախաքննական մարմնին։ Դրանից ելնելով էր, նախկին իշխանության ներկայացուցիչները փորձում են հիմա այդպիսի քաղաքական շահարկումներով այնպես անեն, որ իշխանությունները իրենք են շահագրգռված, որպես ինչ որ մարդիկ, որոնք ներգրաված են տարբեր քրական գործերով, գնան դուրս, որպեսի հետագայում այլ պրոբլեմներ, չգիտես, ինչ-ինչ քաղաքական չառաջանան, այդպես չի։ Բոլոր վկաները պետք է գան ենել մարտի 1-ի, 27-ի, բոլոր նախաքննական մարմնի կողմից ձեռքբերված այն ապացույցները, որոնք վերաբերում են այդ մարդկանց, երբ որոնք կարևոր դերակատարում պետք է ունենան, օր առաջ պետք է գան Հայաստան։ Հակառակ դեպքում իրենք դրսում ֆիզիկապես վտանգում են իրենց գոյությունը, նրանք պետք է գան Հայաստան, ամենաապահով վայրը ցանկացած կարգավիճակ ունեցող հայի համար, դա Հայաստանի Հանրապետությունն է։ Եվ հակիրճ, պարոն Քոչարյան, խնդրում եմ, հոկտեմբերի 27-ի գործակրկին վերաբացվում է, հանձնարարվել է ազգային անվտանգության ծառայությանը, Յուրի Բախշյանի այրին Անահիտ Բախշյանը չի վստահում ԱԱՑ-ին, 20 տարի անց այս գործով ինչ նոր փաստեր են հնարավոր։ Ասեմ ցես, նախ գործի վերաբացումը շատ ճիշտ էր իմ կարծիքով, այդ պահանջը միշտ եղել է, նաև այն ժամանակ, երբ որ Ապորենի, Աղվան Հովսեփյանի Ապորենի իրավական որոշման արդյունքում ընդ որում որոշումը կայացվել է դատախազության կոլեգիայի կողմից, երբ որ այդպիսի իրավասություն չուներ կոլեգիան, գործը կարճելու, հիշում եք, անջատված մասը էր։ Եվ անթատ տարիներ շարունակ եւ դժողների իրավաճորդները եւ մեր հասարակությունը միշտ ձգտել են, որպեսզի 27-ի բացահայտման հնարավորություններ լինեն։ Վերջնաշվով ոչ մեկը չի մոռացել, թե ընդհանրապես ինչ քաղաքական գործընթացներ են գնում եւ նույն Ռոբերտ Քոչյանի պարտադրանքով ինչպես այդ գործը գնաց փակուղի։ Նույն Ուզունյանի նաեւ թեթև ձեռքով եւ ամենակարևոր վկաներից մեկը հենց ինքը հանդիսանալու այդ դատավարությունը իրականացնող դատավոր նույն Սամվել Ուզունյանը։ Ես բազմիցս իմ հարցազրույցները այդ մասին նշել եմ, եւ Ուզունյանն էլ պետք է նախ բացատրություն տա, ոնց եղավ, որ կառավարագույն վկաները դատարանի դալից հայտնվեցին, ինչպես իրեն Ալեքսան Հարությունյան եւ մյուսները։ Եվ վերջնաշով այս տարիների ընթացքում նաեւ շատ կարեւոր վկաներ անհետացան, մահացան, անհայտ պայմաններում, պատճառներով, եւ այսօր շատ կարեւոր է, որպեսզի դժողի իրավահաջորդները իրենք վստահ լինեն, որ քննությունը, երբ որ վերաբացվելու հնարավորությունն է ցել, իրենց մոտ կասկածներ պետք է չլինի։ Երբ որ Տիգին Բախշյանի մոտ կա կասկած, դա նշանակում է, այդ կասկածը փոխանցվելու է նաեւ հասարակությանը։ Նախաքննական մարմինը այնպիսի կառուցվածք եւ մասնակցություն պետք է ունենա, որ քննիչների, քննությունը իրականացնող
պրոֆեսիոնալների այնպիսի կազմ պետք է ունենա, որ նախ իրենց ներկայությունը որևէ մեկի մոտ կասկած շարաչացնի։ Ես ձեզ ասեմ, որ այդպիսի պրոֆեսիոնալներ եղել է ոչռագործությունից հետո ձևված նախաքննական մարմնի շրջանակներում ընդգրկված քննիչներից մի քանիսին ես ճանաչում եմ, դրանք շատ լրջագույն պրոֆեսիոնալներ են եւ կարող եմ նրանցից մի քանիսի անունը տալ, օրինակ Սամվել Հովանեսյանը, որը իհարկե տարիքը գուցե թույլ չի տալիս, բայց եթե ուզում են, որպեսզի անաչառ քննություն գնա եւ անցյալում ձեռքբերված ապացույցները օգտագործվեն նոր ձեռքբերվելի ապացույցները հիմնավորելու առումով, պետք է այ առաջին նախաքննական մարմնի շատ-շատ քննիչներ, որոնք եթե առողջությունը ներում է եւ իրենք պատրաստ են ներգրավեն, որովհետեւ նախորդ քննության ընթացքում ձեռքբերված ապացույցները առաջին փուլի շատ լուրջ էին եւ այդ հատորները իրենց մեջ ոնց որ կարմիր թելով նախանշում էին, թե ըստ էության ինչ քաղաքական պատվերի շրջանակում կարող էր տեղի ունենալ այս հրաշավոր ոչռագործությունը, որը այդպես էլ փորձեցին ներկայացնել որպես ռոմանտիկների, ուչաստկովիների, իսկ իրականում դա մի գործ էր, որ ուղղված էր մեր պետության դեմ, մեր պետությունը գլխատելուն, եւ դա պատահական ռոմանտիկներով այդպիսի հրեշավոր ոչռագործություն իրականացնել պրակտիկորեն անհնար էր։ Եվ այսօր մենք շանս ունենք նորից նույնիսկ այս ցանաբեռնության պայմաններում, երբ որ մարտի 1-ի ծավալը նախաքննություն է գնում, որտեղ մենք ունենք համանախապակ քանակությամբ քննիչներ, որակյալ է, բայց մարտի 1-ի քննության ընթացքում նաեւ հատուկ քնչական ծառայությունը ցույց տվեց, թե ինչպիսի որակի քննություն կարող են տանել, եթե դրա նպատակները կան եւ քաղաքական պատվերը բացակայում է։ Կա ընդհանրապես մեկ պատվեր՝ հասնել արդարության, եւ 27-ի արդյունք կարծում եմ մենք պետք է հասնենք նմանատիպ արդյունքի, բայց 27-ը մի քիչ ավելի զգայուն է։ Այնտեղ պետք է ներգրավել այնպիսի քննիչների եւ այնպիսի քննություն իրականացնել, որ դժողների որևէ իրավահաջորդի մոտ եւ մեր հասարակության մոտ որևէ կասկած չլինի, որովհետեւ բաժի առումով ինքը ժամանակները բոլորը անցած են, բայց քննությունը պետք է տա մեկ հարցի պատասխան, կազմակերպիչներ կային թե չկային, դա պետք է մեր պետությանը, եւ որպեսզի մենք նմանատիպ սխալներ երբևիցե այլևս թույլ չտանք։